Վարչապետ Նիկոլ Փաշինյանը դժվարանում է հայտնել իր հրաժարականի օրը։ Եթե այն որոշումով լիներ, արդեն պիտի տված լիների, բայց քանի որ հանրության շրջանում շատ բուռն արձագանք կա այդ սցենարի վրա, եւս մեկ անգամ ավելի մանրամասն պետք է մտածենք։ Փաշինյանը խոստանում է, ամեն ինչ կանի ժողովրդի իշխանությունը վտանգի տակ չդնելու համար։ Եթե որ մեկը որոշել է, որ պետք է մտնի հայ ժողովրդին խանգարողի եւ հայ ժողովրդի համար խնդիրներ ստեղծողի դերակատարման մեջ, ժողովուրդ այդ խնդիրը լիկվիդացնելու ձևը կգտնի։ Վարչապետը մտավախություն չունի, որ իր վարկանիշը առաջիկա ամիսներին կընկնի։ Բացեք եւ կարդակ մայիսին վերլուծաբանների բազմաթիվ վերլուծություններ, ովքեր ասում էին, որ անխուսափելիորեն 5 ամսից իմ վարկանիշը իմ անկում է, գահավիժելու է եւ այլն եւ այլն։ Փաստորեն 2 օր առաջ տեղի ա ունեցել, կամ չգիտեմ 3 թե 5 օր առաջ տեղի ա ունեցել հարցում, եւ պարզվել է, որ ժողովրդի վստահությունը պետության ղեկավարի նկատմամբ Երրորդ հանրապետության պատմության համար աննախադեպ բարձր մակարդակ։ Դիտարկմանը, թե ԵԽԽՎ զեկուցողները դժգոհ են Հայաստանի իշխանությունների աշխատանքից, Նիկոլ Փաշինյանը հակադարձեց. Առայժմ որևէ դժգոհություն չի լսել։ ԵԽԽՎ-ում մեր պատվիրակությունը ըստ էության ոչ մեկին չի ներկայացնում, ներկայացնում է նախկին կոռուպցիոն համակարգը։ Եվ նրանց ասասներին ընդհանրապես լուրջ վերաբերվել պետք չի։ Վարչապետը տեղյակ է Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի հարցազրույցի մասին։ Ես պատրաստվում եմ այդ հարցազրույցի արդյունքներով նաև հանդիպել պարոն Ծառուկյանի հետ, որպեսզի մենք իրավիճակը եւ հանգուցալուծման սցենարների վերաբերյալ պատկերացումները քննարկենք։ Նիկոլ Փաշինյանը չբացառեց, որ հայ հեղափոխական դաշնակցության հետ նույնպես կհանդիպի։ Հանդիպումները տեղի ունեցան հենց այսօր, դրանք կայացան աշխատանքային օրվա ավարտին։